Ինչպես ասենք, իմ հայրը բժիշկ է։ Իմ մայ։ Մայ։ Իմ հայրը, father։ Father, հայր։ Եվ բժիշկ, doctor։ Բժիշկ։ Եվ հիշում ենք, եթե նախադասության մեջ ընդհանրապես ոչ մի բայ չեք տեսնում, ապա մի բայ պետք է լինի։ Ուրեմն լինում է to be բայը։ To be բայը դա լինել է նշանակում, եթե թարգմանենք բառացի։ Ուրեմն կասենք, ուրեմն իմ հայրը բժիշկ է, կասենք my father։ To be բայը ինքը անկա ունենք, իրան որ բացում ենք, ինքը դառնում է am, is, are։ Այստեղ կասենք my father is the doctor. Let me write here. So, my father is a doctor. Տեսեք, ուրեմն այս am, is, are որ կա, դա հայերենի է, որ ասում ենք, օրինակ, ես եմ, դու ես, չէ՞։ Իմ հայրը բժիշկ է, այսինքն այս is-ը, ասում է հայերենի են է։ Հա։ Իմ հայրը բժիշկ է։ Ուղղակի ի տարբերություն անգլերենի ու հայերենի, նաև որ մենք միշտ ենք օգտագործում սա, իսկ անգլերենում միշտ չենք օգտագործում։ Օրինակ, եթե ասեք, ես աշխատում եմ, տեսեք, ասում ենք ես աշխատում, համ աշխատել բառն ենք ասում, չէ՞։ Ես աշխատում եմ։ Ну, նկատի չունեմ հենց այս պահին, սովորաբար, այսինքն present simple։ Սովորաբար, այսինքն ամեն օր օրինակ աշխատում եմ։ Իսկ անգլերենով կասենք I work։ Այսինքն չենք ասի I work am, հա, կամ I am work, այդ am-ը չենք դնում։ Այդ am-ը present simple դնում ենք, եթե ուրիշ բայ չկա։ My father is a doctor։ Տարբերությունը դա։ Իսկ եթե ուրիշ բայ կա, օրինակ work կա, այդ am, is, are չկա, to be բայ չկա, եթե ուրիշ բայ չկա, նոր դնում ենք։